Շատ հազազատ հրապարակ է դարձել մեր հրապարակը, ոչ միայն նրա համար, որ ես շատ եմ սիրում մեր թատրոնի շենքը, այլ վերջի տարիներին այնքան հաճախ ենք արդեն հանդիպում ցավոք ոչ բեմի վրա, այլ հանահավաքային ֆորմատով, որ այս հրապարակները դարձել արդեն շատ հազազատ։ Ինչպես գիտեք, իշխանությունը զավթած այս խունտան իր գոյության ժամանակահատվածում ոչ միայն ամեն ինչ անում է մեր երկիրը դատարկելու, աղքատացնելու, ինքնիշխանությունից զրկելու, այլև անցել է ավելի լայնամասշտաբ հարձակման սեփական երկրի ժողովրդի նկատմամբ և կազմակերպել այս սահմանային փոփոխություն կոչված ծուղակը։ Թե ինչի է սա ծուղակ և թե ինչու ենք այսքան անհանգստացած այս փաստով, սա մասին մանրամասն խոսեն մեր բանախոսները, բայց ես կարող եմ ասել մի բան, վստահեցնել բոլորին, որ հանրապետությունում գործող բոլոր իրապես մտահոգված քաղաքական ուժերը և կազմակերպությունները, իրապես իրոք մտահոգված երկրի ապագայի նկատմամբ բոլորը լծվել են ոչի կոնտեքստում քարոզարշավի և դեմ են այս խայտառակ փոփոխությունների, որը իմ գնահատականով ոչ թե փոփոխություն, այլ ծուղակ։ Ծուղակ, որի արդյունքում կարող է հավերժացնել այս խանական համակարգը։ Մենք բոլորս դեմ ենք դրան և այս առիթը պետք է օգտագործենք ոչ թե մեր ոչ ապացուցելու, որ մենք դեմ ենք դրան, այլ իրոք վերջնականապես ձերբազատվենք այն ճաճից, այն տիղմից, որը տիրում է Հայաստանում, որի արդյունքում գնալով աղքատանում ենք բոլորս, նոստանում են մեր շարքերը, թուլանում են մեր սահմանը, ոչնչացնում է տնտեսությունը և դրանից բխող բոլոր հետևանքներով։ Այս ամենի մասին մանրամասն խոսեն այսօրվա մեր բանախոսները։ Առաջի բանախոսը, որ կներկայացնեմ ձեզ, ժառանգություն կուսակցության փոխնախագահ, Նոր Հայաստան հանրային փրկության ճակատի քաղաքախորհրդի անդամ Ալմեն Մարտիրոսյան։